Այսպես, հետազոտության, ներկայացնենք փոքր հետազոտության մեթոդաբանություն, իսկ այնուհետև մասնակցենք բուն արդյունքների։ Ընդհանուր առմամբ զանգվածային հարցման արդյունքում մասնակցել է 3641 Հայաստանի Հանրապետության քաղաքացի, Երևանի տարածքում մասնակցել են 1270 քաղաքացիներ, իսկ ահա մարզերում 2371 քաղաքացի։ Հետազոտությունը իրականացվել է face-to-face մեթոդով, էլեկտրոնային գործիքների կիրառմամբ։ Եվ այսպես, հետազոտության ընդհանուր ամբողջական ծավալը կտրամադրվի ընտրությունների ավարտից հետո, ինչպես և խոստացվել է, կմեկնաբանվի, կվերլուծվի, և քանի որ մեր օրենսդրությամբ կարող է ընտրությունները ունենալ երկրորդ փուլ, հետևաբար այդ ինֆորմացիան կտրամադրվի պաշտոնական տվյալների ամփոփումից հետո։ Եվ նաև ուզում եմ ասել, որ մեր ամբողջ հետազոտությունների ընթացքը ձայնագրվել է։ Նաև հետևաբար, քանի որ ձայնագրվել է, ուզում եմ ներկայացնել մի քանի արդյունք։ Սահմանային սխալի գործակիցը կազմում է 2.75%, անկեղծության մակարդակը կազմում է 94.2%, իսկ ահավորակի ստուգումը 31.6%, ինչպես սկզբում նշեցի, տվյալների հավաքման փուլը տևել է 5 օր, հունիսի 13-ից հունիսի 17-ը ներառյալ 2021 թվականի։ Եվ այսպես անցնենք արդեն բուն ավելի հետաքրքիր տվյալներին, ավելի հետաքրքիր թեմաներին, և այսպես ժողովրդական Բաշխումը, հարցվողների սեռը և տարիքը ներկայացնեմ տոկոսային հարաբերակցությամբ, հարցվողների սեռը, իգական սեռի ներկայացուցիչները կազմում են 52.4%, իսկ ահա արական սեռի ներկայացուցիչները 47.6%. Նաև ներկայացնեմ հարցվողների տարիքը, 18-ից 25 տարիքային խումբը կազմում է 26.4%, 26-ից 40 տարիքային խումբը կազմում է 20.3%, 41-ից 55 տարիքային խումբը 22.7%, 56-ից 65 տարիքային խումբը 17.1%, և ահա 66 տարիքային խմբից ավելի մասնակիցները կազմում են 13.5%. Ասեմ, որ հարցերը ավելի շատ են եղել, այսպես հատընտիր հարցեր են հավաքվել, որոնք կարծում եմ հանրությանը ավելի հետաքրքիր են, և ինչպես նշեցի, ընտրություններից հետո, վերջնական ամփոփումից հետո բոլոր հարցերը իրենց վերլուծություններով ավելի մանրամասն կներկայացվեն։ Եվ այսպես ներկայացնեմ հարց առաջինը և իր, այսպես ասած, տոկոսային հարաբերակցությունը։ Եվ այսպես, մասնակցելու եք արդյոք հունիսի 25-ին կայանալիք արտահերթ խորհրդանական ընտրություններին։ Այո պատասխանը գերակշռում է 64.3%, ոչ պատասխանը 21.6%, և դժվարանում եմ պատասխանել 14.1%։ Անցնենք երկրորդ հարցին։ Ինչպես կգնահատեք ՀՀ իշխանությունների վերջին 1 տարվա գործունեությունը։ Բացասական կարծիքը, այստեղ գերակշռում եմ ինձ փոքր, 44.3%-ն է, այնուհետև գալիս է պատասխան ավելի շուտ բացասական, դա կազմ է 24.1%, ավելի շուտ դրական, այստեղ մի քիչ գնում ենք դեպի պոզիտիվ տրամադրությունը, 19.7%, և դրական 11.9%։ Անցնենք առաջ, ըստ մեր երրորդ հարցի, ինչ հիմնախնդիրներ են ծառացած երկրի առջև։ Ինչպես տեսնում եք, ստեղ մեր ժողովրդին առաջնային կարևորությունը և անհանգստությունը երկրի անվտանգության հետ է կապված, որը կազմում է 41.6%, երկրի ներսում հենց կարգու կանոնի, ներքաղաքական հարցերի հետ կապված մտահոգությունը կազմում է 21.1%, տնտեսական խնդիրները 15.4%, գերիների հետ կապված ամենանուրբ, ամենացավոտ թեման 11.9% է կազմում, աշխատատեղերը, որքան էլ զարմանալի է, այս ընտրություններից առաջ կազմում են ընդամենը 6.9%, և այստեղ ունենք նաև այլ պատասխաններ, որը կազմում է 3.1%։ Գնացինք առաջ։
Aha, este un încarț. Înșpisi în clinii iecrum, iravice că întruțiunerii se do, este aveli pozitiv, aveli direa ca între amadrevațiunul în ca caținerii cohmiți, ca ni vor respezi ieri cu siunea cnere mia sine, ca să mă sunt ocosiți aveli, este pe bărți, întruțiunerii het ca fați mețui sercan, e tocosă direa ca ne debi, dar nu aveli șate. E vai spes, clavanea, care sunt mecamboș mec tocos, aveli șut clavanea, xancior samboș cinc tocos, ամեն դեպքում տրամադրվածությունը լավ է գնում, ավելի շուտ կվատանա կազմը 17.5% և կվատանա 16.9%. Գնացինք ավելի հետաքրքիր հարցերին, հարցինք, որ կուսակցության կամ կուսակցությունների օգտին եք պատրաստվում քվեարկել առաջիկա խորհրդարանական ընտրություններին։ Այստեղ ներկայացված է ամբողջ ընտրանքը, այնուհետև կներկայացնեմ առանձին Երևանի և մարզերի տոկոսները։ Նաև այստեղ ուզում եմ նախապես նշել, որ այստեղ ունենք հատված այլ կուսակցություններ 1%-ից պակաս, այսինքն բոլոր այն կուսակցությունները ներառված են այստեղ, որոնք հավաքել են ընդհանուր 1%-ից պակաս ձայներ, այսպես ասած։ Գնացինք քաղաքացիական պայմանագիր 21.9%, Հայաստան դաշինք 20.8%, պատիվ ունեմ դաշինք 12.2%, Բարգավաճ Հայաստան 5.1%, Լուսավոր Հայաստան 3.1%, ՀԱԿ 1.5%, Ազգային ժողովրդավարական բևեռ 1.3%, Հանրապետություն կուսակցություն 1.1%, այլ կուսակցությունները, որը նշեցի ձեզ 1%-ից ավել են կազմում, ներառված են այստեղ, որոնք չեք տեսնում այսպես անվանական նշված, հավաքել են ընդհանուր 11.3%, դժվարանում է պատասխանել, չի հայտնում, 21.5%-ն է կազմում և բոլորին դեմ է, ոչ ընչացնի քվեաթերթիկը, 0.2%։ Գնացինք առաջ, այս պահին կներկայացնեմ, որ կուսակցության կամ կուսակցությունների օգտին եք պատրաստում քվեարկել առաջիկա խորհրդարանական ընտրություններին, այս հարցը վերաբերվում է կոնկրետ Երևան քաղաքի հետ կապված։ Քաղաքացիական պայմանագիր 17.4%, Հայաստան դաշինք 24.1%, պատիվ ունեմ դաշինք 14.3%, Բարգավաճ Հայաստան կուսակցություն 3.4%, Լուսավոր Հայաստան 4.1%, Հայ ազգային կոնգրես 2.8%, Ազգային ժողովրդավարական բևեռ 1.8%, Հանրապետություն կուսակցություն 1.1%, այլ կուսակցությունները կրկին 1%-ից պակաս կազմում են 13.8%, դժվարանում է պատասխանել, չի ցանկանում հայտնել իր դիրքորոշումը 16.9%, և կրկին բոլորին դեմ է, ոչնչացնի քվեաթերթիկը, կվառի, չգիտեմ ինչ կանի, 0.3%։ Ահա, և վերջապես վերջին արդյունքով ձեզ ներկայացնեմ վերջին հարցով, որ կուսակցությամբ կամ կուսակցությունների օգտին եք պատրաստում քվեարկել առաջիկա խորհրդարանական ընտրություններին, ամբողջ ընտրանքն է ՀՀ մարզերի հետ կապված։ Քաղաքացիական պայմանագիր 26.4%, Հայաստան դաշինք 17.5%, պատիվ ունեմ դաշինք 10.1%, Բարգավաճ Հայաստան կուսակցություն 6.8%, Լուսավոր Հայաստան 2.1%, ՀԱԿ 0.2%, Ազգային ժողովրդավարական բևեռ 0.8%, Հանրապետություն 1.1%, այլ կուսակցություններ 1%-ից պակաս 8.8%, դժվարանում է պատասխանել, չի ցանկանում հայտնել իր դիրքորոշումը 26.1%, և կրկին ունենք այստեղ 0.1%, որը վերաբերվում է, որ բոլորին դեմ է, ոչնչացնի քվեաթերթիկը։ Կարծես թե վերջացրեցի ես հետազոտությունների արդյունքը, ուզում եմ կրկին նշել, որ ուսումնասիրության սա երկրորդ վերջին փուլն է, որը իրականացվել է ինտերակցիա ընկերության հետ ամբողջ Հայաստանի տարածքով 1, և իհարկե ընտրություններից հետո վերջնական, եթե իհարկե չլինի ընտրությունների երկրորդ փուլ, վերջնական ամփոփումից հետո մենք կներկայացնենք ամբողջ հետազոտությունների ծավալը, կտրամադրվի ընտրությունների ծավարտից հետո նաև մանրամասն վերլուծություններով։